Ես դու տուն էլ ունես, հա, ես գիտեի դու դուրսն ես ապրում, կամ իմ տանը, չգիտեմ։ Ցույց տուր էլի։ Կոշիկները թանի նոր առաջացի, էլի։ Ներողություն, իմ տանը փողոցային շներով, մներով, ոնց ասես մտնում եք, ասֆալտ եք սարքել պոլը, կոշիկները թանի։ Քո տանն է ուտելու բան չկա։ Հա, ինչ։ Դե պրոստը ինձնից ինչ ասես պահանջում եք, գալիս եք տուն, խալածենքս բացում եք, ղժում եք վրես, բան չկա ուտելու եւ այլն, սխտոր ա դրած։ Լուբնիկը, գիլասը, մի օր կլի իմ տուն էլ սենց բաներ բերես։ Չէ, չէ, գաք իմ հաշվին ուտեք, կարևոր է։ Լավ, արի զալն, ներողություն, քլինինգ ա կանչեմ մարդը։ Իմ տունը խոզի պես ապրում ենք, ստեղ քլինինգ ա կանչում մարդը։ Դիվանիդ համար քլինինգ ես կանչում, իմ տունը ճաշը թափեցիր, պրոստը անձորիցիկով սենց սրբեցիր։ Դե ես սիրում եմ, որ մաքուր ա լինում։ Էդ սերը թողնում ես քո տանը, գալիս ես իմ տունը խոզություն անելու։ Մարդը խալին էլ ա տվել լվալու։ Ես չգիտեմ, ինչ չի հետաքրքրում, վաղ ես քլինափի ժողովրդին ուղարկես իմ տուն քո հաշվին մաքրելու։ Համար ա բան ա կտաս քլինափ սերվիս, հա, կուղարկես իմ տուն։